իրավական շաբաթ։ Քաղաքացիական օրենսգրքում վնաս պատճառելու հետևանքով ծագած պարտավորությունները սահմանող գլուխը փոփոխման կարիք ունի։ Ոլորտի մասնագետները առկա օրենսդրական բացերի և լուծումների մասին։ Փաստաբանական համայնքը զերծպայել արտաքին ազդեցություններից և մաքրել վատ համբավ ունեցող անդամներից, առաջարկում են օրենսդրական փոփոխություններ։ Ոչ նյութական հատուցման սահմանների ընդլայնում և պատասխանատվության սկզբունքների հստակեցում։ Այս պահանջները հաճախ են հնչում քաղաքացիական գործերով զբաղվող փաստաբանների կողմից։ Ոլորտում առկա են մի շարք օրենսդրական բացեր, որոնք հրատապ շտկման անհրաժեշտություն ունեն, իրավաբանետին վստահեցնում են փաստաբանները։ Գևորգ Թոսունյանը մասնագետներից և քաղաքացիական օրենսգրքի համապատասխան գլխում փոփոխություններ առաջարկող հանձնաժողովից պարզել է, որոնք են առկա խնդիրները և ինչ ելքեր են առաջարկվում։ Մանրամասնի ռեպորտաժում։ Բազմաթիվ փոփոխությունների կարիք ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 63 գլուխը։ Վստահեն այս գլխի փոփոխությամբ զբաղվող աշխատանքային խմբի անդամները։ 63 գլուխը սահմանում է վնաս պատճառելու հետևանքով ծագած պարտավորությունները։ Նշյալ ինստիտուտի կարգավորման պարագայում դատական պրակտիկան առավել բազմազան կլինի։ Համոզմունք է հայտնում փաստաբան Ալվինա Ավետիսյանը։ Վնասի փոխհատուցման ինստիտուտը ինքը Հաշմյան գործող օրենսգրքով բավականին սերմ է և ըստ ներկայացող նախագծի կարծում եմ ավելի մեծ հնարավորություն կստանան քաղաքացիները, որպեսզի կարողանան կյանքի կոչել իրենց վնասի փոխհատուցումները։ Չնայած վճռապետ դատարանի նախադեպային որոշումներին, որոնք որոշ առումով լրացնում են օրենսդրական բացերը, փաստաբան Արմենուհի Առաքելյանը օրենսգրքի փոփոխությունը հրատապ է համարում։ Պրակտիկայում բազմաթիվ դեպքեր կան, որով անհրաժեշտություն է առաջանում օրենսդրության մեջ կատարված փոփոխության արդյունքում ավելի հստակեցնել վնաս պատճառման հիմքերը, լինի թվարկում, ինչպիսի հիմքերի առկայության պայմաններում է հնարավոր վնասի բռնականձում, վնասի հատուցման ապացուցում նաև, քանի որ այսօր քաղաքացիական իրավական ոլորտում և քաղաքացիական օրենսդրությամբ յուրաքանչյուր կողմ ինքն է պարտավոր ապացուցել իր վկայակոչած փաստերը։ Քաղաքացիական օրենսգրքի ընդունումից ի վեր 63 գլուխը ենթարկվել է մի շարք փոփոխությունների, սակայն դրանք ոչ միշտ են եղել ճիշտ և նպատակային։ Արդարադատության նախարարության կայքում տեղադրվել է նոր նախագիծ, որը մի շարք առանցքային խնդիրներ է լուծելու։ Մասնավորապես առաջարկվող փոփոխություններով սահմանվում է օրենքով նախատեսված դեպքերում ոչ նյութական վնասի հատուցումը թույլատրելի է։ Այսինքն հիմիկվա գործող տարբերակում գործում է քաղաքացիական օրենսգրքով նախատեսված դեպքերում եւ այն դեպքերը, որոնք նշված են քաղաքացիական օրենսգրքում, միայն այդ դեպքում անձը կարող է պահանջել ոչ նյութական վնասի հատուցում։ Մենք նախատեսել ենք, որպեսզի այլ օրենքներով եւս թույլատրվի ոչ նյութական վնասի հատուցում։ Այսինքն, այսուհետեւ ոչ նյութական վնասի հատուցման մեխանիզմներ կարող են գործել գովազդի մասին օրենքով, այսինքն բարեխիղճ գովազդի պատճառած վնասի դեպքում, սպառողների իրավունքների պաշտպանության օրենսդրությամբ, բանկային օրենսդրությամբ։ Նախագծի համահեղինակները նաև առաջարկում են հստակեցնել վնասի հատուցման հիմքերը։ Մենք փորձել ենք հստակ սահմանել, որ անձը պատասխանատվություն է կրում իր ապօրինի գործողությունների մեղքի համար, որը ըստ էության հետագայում ավելի կհեշտացնի նաև դատական պաշտպանությունը սուբյեկտների։ Բացի հիմքերից քննարկման առարկա է դարձել նաև վնասի հատուցման չափի սահմանումը։ Գործող օրենսգրքով այն չի կարող պակաս լինել նվազագույն աշխատավարձի հնգապատիկից։ Այսինքն, եթե մենք հաշվարկում ենք որպես հաշվարկային դրույք 1000 դրամ, ստացվում է, որ վնասի հատուցումը պետք է 5000 դրամ։ Իհարկե սա աբսուրդ է։ Մենք փորձեցինք այնպես ձևակերպել, որ այս դեպքում վնաս հատուցումը գոնե լինի ընդունված նվազագույն այն աշխատավարձի չափով, որ ստանում են նորմալ աշխատողները։ Գրիգոր Բեկմեզյանի խոսքերով նախագծով կարգավորում է նաև իրավաբանական անձանց պատասխանատվության հարցը, երբ վնաս են պատճառել նրանց աշխատակիցները, ինչպես նաև լուծում է տրվում անչափահասների կողմից պատճառված վնասի խնդրին։ Օրենսգրքի 1067-րդ հոդվածի առաջին կետը, որպես վնասի պատճառման հիմք, դիտում է փոքրահասակի մեղքը։ Իսկ փոքրահասակի մեղքը ըստ էության բավականին հարաբերական հասկացել է փոքրահասակը մեղք չունեն։ Քաղաքացիական օրենսգրքը հստակ ասում է, որ մինչև 14 տարեկանները անգործունակ են, այսինքն նրանք չեն կարողանում իրենց գործողությունները գիտակցել և նրանց նշանակությունը հասկանալ։ Ստացվում է, որ փոքրահասակի կողմից պատճառած վնասը չի հատուցվելու ընդհանրապես, որը աբսուրդ է։ Բարեբախտաբար մենք պրակտիկայում նման դեպքեր չունեցանք, երբ որ փոքրահասակի պատճառած վնասի հատուցման հարցը առաջանա և նախադեպ կներ մի ահավոր։ Մենք հիմա փորձել ենք սա շտկել։ Նշյալ փոփոխությունների զատ հանձնաժողովի կողմից առաջադրվել են նաև մի շարք այլ շտկումներ կապված օրենսդրական տեխնիկայի հետ։
Փաստաբանական համայնքը մաքրել վատ համբավ ունեցող փաստաբաններից եւ փաստաբանական գործունեությունը զերծ պահել արտաքին ազդեցություններից, այս հնարավորությունները ամրագրված են փաստաբանության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագծում, որն արդեն իսկ ներկայացվել է հանրային քննարկման։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Սեպտեմբերի 19-ից հանրային քննարկման ներկայացված փաստաբանության մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները փաստաբանին լայն հնարավորություններ են տալիս անկախ եւ անկաշկանդ աշխատելու համար։ Փաստաբանների պալատի փոխնախագահ Արթուր Հովանեսյանը նշում է ամենա կարևոր փոփոխություններից մեկը փաստաբանին կտրվեն տեղեկություններ ստանալու առավել մեծ լիազորություններ։ Մենք նախագծում նախատեսում ենք մի նոր ընթացակարգ։ Ասում ենք, եթե փաստաբանը դիմեց համապատասխան պետական կամ տեղական կառավարման մարմին տեղեկատվությունը ստանալու, նա չտվեց, ապա մի նոր դատավարական ընթացակարգ է, դատարանն էլ տեղեկատվության այդ տրամադրման պահանջը քննարկում է մեկ ամսվա ընթացքում։ Արթուր Հովանեսյանի խոսքով ներկայիս գործող օրենսդրության պարագայում հաճախան հիմն մերժումներ են ստացվում եւ փաստաբանը ստիպված է լինում դատական գործընթացի ժամանակ դատարանի միջնորդությամբ ստանալ համապատասխան ինֆորմացիա։ Եվ լինում են դեպքեր, երբ այդ ինֆորմացիան ստանալուց հետո է պարզ դառնում, որ իրենց հայցն անհիմն է, փաստաբանն ու վստահորդը ավելորդ գումարու ժամանակ են ծախսել դատարան դիմելով։ Փաստաբան Հայկ Հովանեսյանն էլ կարևորելով այդ առաջարկը անդրադառնում է նաեւ օրենքի կիրառելիությանը։ Այստեղ շատ կարևոր է իհարկե հետագայում դատական պրակտիկան ինչպես կզարգանա, որովհետեւ օրինակ այսօր արբիտրաժային վճռի ճանաչման եւ հարկադիր կատարման վարույթը 14 օրում պետք է ավարտվի դահքի մասին օրենքի համաձայն, սակայն դա տևում է տարիներ։ Այսինքն օրենքում գրված է մեկ բան, պրակտիկայում մենք առնչվում ենք լրիվ հակառակ երևույթի հետ։ Օրինագծի ամենաշատ քննարկվող հարցերից մեկը վերաբերում է փաստաբանական գրասենյակների կառավարմանը։ Փաստաբանական գրասենյակի մասնաբաժինների 100% պետք է պատկանի փաստաբանին։ Ոչ փաստաբանները փաստաբանական շուկայում չպետք է տեղ ունենան, ընդդում են փաստաբանները։ Ասեմ ավելին, սա կոռուպցիոն ռիսկերի մեծ նվազեցում կպարունակի, որովհետև գաղտնիք չէ, որ շատ պետական պաշտոնյաներ եւ այլ մարդիկ կողքից, այսպես ասած, ճակերտների մեջ բացելով փաստաբանական գրասենյակներ լեգալացնում են կաշառքներ եւ զբաղվում են, այսինքն, շահագրգիռ գործնեությամբ, գործարքներով։ Այս առումով պետք է բացառել այդ երևույթները։ Բացառապես փաստաբան կառավարիչներ ունեցող գրասենյակները կգրանցվեն փաստաբանների պալատում եւ կկարողանան օգտվել մի շարք երաշխիքներից։ Այն, որ փաստաբանական գրասենյակի օրինակ այլ աշխատակիցները, որոնք փաստաբան չեն եւս չեն կարող արձականվել փաստաբանական գործունեության հետ կապված հարցեր եւ այն, կամ չի կարող գրասենյակը խուզարկվել, ինչ որ արգրավել նյութերբանել, այս բոլոր երաշխիքները կգործեն փաստաբանական գրասենյակների համար, որոնք գրանցվում պալատում։ Որոշակի փոփոխություններ են առաջարկվում նաև փաստաբանի հանդեպ կարգապահական վարույթի հարուցման կարգում։ Ներկայումս հարուցված կարգապահական վարույթով նյութեր են նախապատրաստվում փաստաբանների կողմից, ովքեր հաջող զբաղվածության պատճառով եւ կոլեգային էլ վատություն չանելու համար լոյալ են գտնվում աչքփակելով ակնառու խախտման վրա։ Օրինագծի համաձայն կարգապահական վարույթով զբաղվող աշխատակիցներ պետք է լինեն, ովքեր պետք է վարձատրվեն իրենց աշխատանքի դիմաց եւ կաշկանդված չեն լինի վատկային հարաբերություններով։ Ինչը կնպաստի նրան, որպեսզի մենք մաքրենք մեր համայնքը, ուրեմն, ոչ վայելուչ փաստաբաններից, ովքեր խախտելով իրենց երթումը գործում են փաստաբանի կանոնակարգին հակառակ։ Օրինագծով առաջարկում են նաև այլ փոփոխություններ, որոնց կանդրադառնանք առաջիկայում։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։